Բարև ձեզ արգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում ռևյուն է։ Մեր տաղավարում հյուրընկալել ենք իրավաբան Ռոբերտ Հայրապետյանին։ Բարև ձեզ, պարոն Հայրապետյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելը։ Պարոն Հայրապետյան, այսօր կառավարության նիստին Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց քաղաքացիների նկատմամբ իրենց իշխանության օրոք կիրառված տուգանքները եւ նշեց, որ իրենց համոզմամբ ձևավորվել է իրավակարգ, կարգուկանոն, օրենքի նկատմամբ հարգանք ձևավորելու որոշակի ինստիտուտ, եւ որպես ապացույց, որ օրենքները բոլորի համար հավասար են գործում, Նիկոլ Փաշինյանն ասաց, որ ոստիկանության պետի ընտանիքի անդամի մեքենան տարվել է հատուկ պահպանվող տարածք, ինչն ըստ Փաշինյանի շատ հիշարժան փաստ է։ Համաձայն եք, որ որոշակի իրավակարգ եւ կարգուկանոն է ձևավորվել Փաշինյանի իշխանության օրոք, եւ որ օրենքը բոլորի համար հավասար է գործում, եւ եթե ձևավորվել է, որն է այդ իրավակարգը։ Զարմանալի է, որ քաղաքացին տուգանքի մատերիալ չէ լոզունգներով իշխանության եկած անձնավորությունը հիմա հպարտանում է, որ քաղաքացիներին տուգանել է մեծ քանակությամբ եւ այդ քաղաքացիների տուգանքները փորձում են ներկայացնել որպես օրենքի եւ օրինականության հաստատման, ասած, կառավարության ձեռքբերում։ Մի իշխանություն, ով թքած ունի երկրի մայր օրենքի համանդրական կարգավորումների վրա, մի իշխանություն, ով օրենք է ընդունում ազգային ժողովում, հետո միջև հրապարակումը փոփոխություններ է կատարում այդ օրենքի տեքստի մեջ եւ դա հրապարակում է, մի իշխանություն, երբ քաղաքական հրահանգներով կալանավորում է համայնքային ընտրություններում ոչ քաղաքացիական պայմանագրի հաղթած թեկնածուներին, առնվազն երես պաշտության գագաթնակետում գտնվի, որ կառավարության նիստին անի նման հայտարարություն։ Ինչ վերաբերում է այդ ոստիկանապետի ընտանիքի անդամներին, նրանց մեքենան տուգանային հրապարակ տանելուն, դա հերթական պոպուլիզմի չափաբաժինն է, որով փորձում են կերակրել այս ժողովրդին, ինչպես կերակրել են նախորդ մոտավորապես 4 տարվա ընթացքում։ Եվ եթե չեմ սխալվում, իր իսկ խոսքերը հումորի վերածող Քերոբյան Վահանն նաև նշեց, որ իր ընտանիքի անդամներն էլ շփվել են բարեկային ծառայության հետ եւ զգացել են, որ որակայականորեն ազդել է դեպ Քերոբյանի մասով, ուզում եմ եթերն օգտագործել կոչ անելու համար թրաֆիկինգի զոհերով զբաղվող բոլոր կազմակերպությունները, որպեսզի իրենց ուշադրության կենտրոնում պահեն Վահան Քերոբյանին, որովհետև Նիկոլ Փաշինյանի երեկվա արժեհարց ու պատասխանից հետո ինձ մոտ եւ ոչ միայն ինձ մոտ առնվազն տպավորություն է, որ Քերոբյան Վահանը հարկադիր աշխատանքի զոհ է, կարծում եմ լավ օրինակ կարող է լինել թրաֆիկինգի զոհերի պաշտպանության կամ պաշտպանության փրկության առումով Քերոբյան Վահանի դեպքը այնուամենայնիվ վատ չէ լինի, որպեսզի նրան բան ուշադրության կենտրոնում թրաֆիկը բավարար լինի։ Իդեպ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ ինքը կորոշի յուրաքանչյուր նախարար ու կառավարության յուրաքանչյուր անդամ որքան կաշխատեն։ Դե, այդ հենց նույն հարկադիր աշխատանքի եւ ստրկության, թեպետ մենք ունենք մի շարք կոնվենցիաներ, վավերացած ստրկության բոլոր ձևերի դեմ պայքարի եւ այլն, եւ իդեպ մենք քիչ առաջ ոնց որ ասում եք, որ Նիկոլն ասում էր, որ մենք օրինականության եւ իրավունքի երկիր ենք, լավ կլինի այդ կոնվենցիաներն էլ պահպանեն։ Նիկոլ Փաշինյանին երևի իր օգնականներն ու խորհրդականները, որոնք իրավական հարցերով են միգուցե նրան աջակցում, իրավականը բոլոր դեպքերում խնդրում եմ այս կառավարությանը աղերս այս կառավարության նույն նախադասության կամ նույն մտքի մեջ միշտ ընկալեք չակերտավոր, երևի խորհուրդ են տվել, որ դու ես երկրում որոշում, որտեվ դե դու ես վարչապետը եւ այլն եւ այլն, իհարկե հիմա չեմ ուզում դետալացված խորանամ համանդրական կարգավորումների մեջ, թե նախարին ով է նշանակում, ով է ազատում, ինչ համանդրական լիազորություն են կադրային մասով, ուղղակի շանս տանք այս մարդուն եւս մեկ անգամ ինքնահաստատվելու ազգային ժողովի ամբանից եւ ցույց տալու, որ ինքն է տերնուտիրականը, դա ոնց որ դրամաբանական շարունակությունն է հապկում հապկանթամ երկրների հետ խորհրդակցություններ անցկացնելու եւ պարտադիր որպես նախագահի պաշտոն այս մարդ հարնվազն չի տարբերում նախագահի եւ նախագահողի պաշտոնները, այդ դրամաբանության մեջ հաթողնենք մարդը ինքնահաստատվի, մինչեւ հասկանանք, թե ժողովրդավարության եւ արդեն իրավունքի բաստիոն Հայաստանը միջև ինչքան է դիմանալու կործանարար քաղաքականությանը սրանց։ Նիկոլ Փաշինյանի գրքից մեջբերում անելու համար Ադրբեջանի հարցերով փորձագետ Արմեն Ադիբեկյանին մեղադրանք առաջադրեցին, սա էլ էր այս օրենքի նկատմամբ հարգանք ձևավորելու դրամաբանության մեջ։ Անկեղծ ասած, ցաներ վիրավորանքի հոդվածի, այսպես ասած, կամ վիրավորանքի քրեականացման մասով ես առիթ ունեցել եմ բազմաթիվ անգամներ խոսելու, այդ հոդվածը ակնհայտ հակասահմանադրականն է եւ այդ հոդվածի սահմանադրականության հարցը այսօր վիճարկվում է Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանում։ Գիտեք, իմ մոտ տպավորությունն է, որ քննչական մարմինները նույնպես շատ լավ քաջ գիտակցում են այդ օրենքի հակասահմանադրական լինելը եւ շատ լավ գիտակցում են ժամանակի մեջ դրա կարճ գործողության փաստը, այդ պատճառով քաղաքական հրանգներ են կատարում, քաղաքական դիմախոսներին կալանավորելու կամ չգիտեմ, քրեական գործեր արագ հարուցելու, որտեղ գիտեն, որ ընդհանրը միգուցե օրերի հարցը, որ համանրական դատարանը այդ որոշումը ակնհայտ եւ շատ ուղիղ նախորդ որոշումների պես վախկոտ չէ, այլ ուղիղ տեքստով կճանաչի համանրությանը հակասող եւ անվավեր։ Ինչ վերաբերում է Ադիբեկյանի դեմ հարուցված կոնկրետ քրեական գործին, ապա ես կարծում եմ սա նույն ադրբեջանա-թուրքական եւ այս պարագայում Ադիբեկյանի մասով շատ ադրբեջանական ճաշկերույթի մենյուից հատված է, որտեղ առնվազն Ալիևը եւ իր աշխուժակները կարող են չվարսել Ադիբեկյանի պես մասնագետին, ով իր կյանքի մեծ մասը նվիրել է Արցախի հայկական տարածքների վերաբերյալ գիտական ուսումնասիրություններին, Ադրբեջանի հակահայկական քարոզչության դեմ պայքարին ու բոլոր նորմալ երկրներում Ադիբեկյանի պես մասնագետներին վաղուց արդեն շնորհել էին մի քանի պետական պարգևներ եւ կոչումներ, իսկ մեր երկրում նման մարդիկ տեղ չունեն, որովհետեւ մենք այսօր ունենք իշխանություն, ով ոչ թե սպասարկում է իր երկրի շահերը, ով ոչ թե փորձում է գնահատել իր երկրի քաղաքացունով մեզ ներդրում ունի Հայաստանի համար, այլ ուղղակի սպասարկում է թշնամական պետության ղեկավարների քմահաճույքներն ու շահերը, այդ պարզ պատճառով Ադիբեկյանը, Արուշ Արուշանյանը եւ մի շարք այլ մարդիկ պիտի գտնվեն կալանավայրում, որովհետեւ հայերեն թարգմանությամբ հա, ով վճարում են այլ պատվիրում են շամպայն, մոտավորապես այս դրամաբանության մեջ են Ալիև, Նիկոլ, այսինքն դուք մտածում եք, որ Արմեն Ադիբեկյանին կարող են նույնիսկ կալանավորել։ Չեմ մտածում, որ Ադիբեկյանին կարող են նույնիսկ կալանավորել, ես կալանավորված, որտեւ մենք հիմա անընդհատ խոսում են քաղբանտարկյալ ենք անվանում են մարդկանց, ովքեր որ քաղաքական դրդապատճառներով գտնվում են անազատության մեջ, իհարկե իրավական առումով կլասիկ տեսանկյունից քաղաքական բանտարկյալ, այո, ազատությունից զրկված անձինք են, բայց Ադիբեկյանն էլ նույն քաղաքական հետապնդման արդյունքում քրեական պատասխանատվության զոհ դարձած են անձանցից է, ում չեմ կարծում թե կկալանավորեն, բայց վստահ եմ, որ որոշ դեպքերում նաև ադրբեջանական իլհամական ինչ-որ քիմքին հաճանալու համար Ադիբեկյանի դեմ էս ամեն ինչ անում են։ Սա շատ զավեշտալի է փաստը, որ Ադիբեկյանին մեղադրանք են առաջադրել հենց Նիկոլի գրքից մեջբերումներ անելու համար, իդեպ այդ գիրքը վաճառքի տեսանկյունից լուրջ խնդիրներ ունի Հայաստան գործող օրենսդրական տեսանկյունից, որովհետև օգտագործված լկտի բառապաշարը մեղմ ասած 18+ է, գրքի վրա չկա որևէ նշում 18+ լինելու վերաբերյալ եւ դա ազատ վաճառվում է բոլոր գրախանութներում ու ինքը եւս մեկ քարոզչական հակահայկական այսպես ասած նյութը, որը չեն զլանում եւ տարածել եւ ժողովրդին մանիպուլացնել եւ ժողովրդի ուղեղի վրա աշխատել եւ զուգահեռաբար նաեւ գրպանացնել։ Այսինքն կարող է արգելված գրականություն դառնալ Փաշինյանի գիրքը։ Ես կարծում եմ, եթե իրականում ինչպես Նիկոլն է նշում, մենք լինեինք օրենքի եւ իրավունքի երկիր, ապա այդ գիրքը առնվազն իր վրա էլ եմ ասում, կպարունակեր 18+ նշումը, որը օրենքի պահանջ է, որտեւ եթե այդ 18+ նշումը չի պարունակվում եւ դա օրինական է, այդ դեպքում եւս մեկ անգամ ապացուցում է, որ Ադիբեկյանի դեմ տարվող այս հետապնդումը զուտ քաղաքական բնույթ է կրում, որովհետեւ եթե դա 18+ չէ, ուրեմն դրանից մեջբերված արտահայտության դեպքում անձը չի կարող ծանր վիրավորվել։ Թեպետ չեմ բացառում, որ այս իշխանության բոլոր ներկայացուցիչները նուրբ հոգի ունեն եւ իրանք վիրավորանքի քաղաքացիական իրավական ճանապարհով փոխացում ստանալուց ամբողջապես չեն հագենում, դրա համար մի հատ էլ ծանր վիրավորանք են դրել եւ փորձում են քրեական մեխանիզմներով, այսպես ասած, իրենց վիրավորանքը փարատել, բայց որոշ են, եթե դա 18+ չի, ուրեմն անհապաղ պետք է վերացվի քրեական հետապնդումը Արմեն Ադիբեկյանի նկատմամբ։ Թե 18+ է օրենսդրական ժամանակ օրենքի խախտմամբ է վաճառվել, ուրեմն իրավապահ մարմինները իդեմս դհոլահար Արտուր Դավթյանի գիտեն, թե ում դեմ պետք է քրեական հետապնդում սկսեն եւ ոչ միայն գրքի օրենքի խախտման վաճառքի համար։ Բայց ում է վիրավորել Արմեն Ադիբեկյանը, քանի որ կարծեմ դժողել չկա այդ գործով։ Այդ գործով դժող չկա։ Նիկոլ Փաշինյանը այնուամենայնիվ, նույն համենայն դեպս իմ ունեցած տեղեկություններով այնքանով որքանով որ Ադիբեկյանի պաշտպան Մելիքյանն է հրապարակել եւ Ադիբեկյանի ինքը Նիկոլ Փաշինյանը որպես ուժող այդ գործով չի ճանաչվել։ Ես չեմ հասկանում իհարկե ինչ աստիճանի է մեր մոտ իրավական աբսուրդը հասել, որ կարողանում ենք մասնավոր գանգատի գործով անձին մեղադրանք առաջադրենք եւ որևէ մեկին որպես ուժող չունենանք ներգրաված, բայց Նիկոլ Փաշինյանից բացի որևէ մեկը այս գործով ուժող չի կարող լինել։ Եթե Նիկոլ Փաշինյանը չի եղել այստեղ ուժող, չեն կարող ասենք հորինել մի հատ Փաշին Նիկոլյանի, բերել ասել այլ ինքը վիրավորվել է, որովհետեւ Ադիբեկյանը այս մեջբերումը գրքի մասով արել է։ Նիկոլ Փաշինյանը կամ ճանաչվի ուժող ճանաչվելուց հետո տիստանա այդ ուժողի կարգավիճակը, հետո կգա դատարանում կփորձի ապացուցել կամ կփորձի արտասվել բացատրելով հանրությանը, թե ինչից է ինքը ցաներ վիրավորվել, կամ եւս մեկ անգամ կփաստեն, որ իրավապահ մարմինները ուղակի քաղաքական կամակատարներ են։ Դուք ինչու եք վստահ, որ Սահմանադրական դատարանը պետք է անվավեր ճանաչի այդ ցաներ վիրավորանքի հողը։ Ես վստահ եմ, որ Սահմանադրական դատարանը պիտի Սահմանադրականը հակասող եւ անվավեր ճանաչի այդ հոդվածը, որովհետեւ մանևրելու տեղ չունի։ Մենք ունենք Վենետիկի հանձնաժողով, թեպետ չեմ ուզում հիշել այդ տխրահռչակ մեջբերումները, որ Բուկիկյան Սերժ Սարգսյանից ադամաններով մեդալ է ստացել Վենետիկի հանձնաժողովը, բայց մենք ունենք եվրոպական դատարանի որոշումներ, որոնց հետ պարտավոր ենք հաշվի նստել եւ հենց Սահմանադրական դատարանը ինքը, մենք ունենք Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի մի շարք հանձնարարականներ դրա վերաբերյալ եւ որոշ դեպքերում փորձում են սրա հակասահմանադրական չլինելը հիմնավորել եւ նույնացնել վիրավորանքի եւ զրպարտության մասով տուգանքների չափի ավելացման հետ, բայց սրանք կարդինալ տարբեր բաներ են եւ հաշվի առնելով միջազգային փորձը, հաշվի առնելով եվրոպական դատարանի նախադեպային իրավունքը, ել եմ ասում, մի շարք Եվրոպայի խորհրդի մի շարք հանձնարարականներ, Սահմանադրական դատարանը այլ երկ չունի, քան սա հակասահմանադրական ճանաչել։ Եվ ի դեպ դիմումը, որ ներկայացվել է Սահմանադրական դատարանին անգամ այսպես ասած չարչարվելու եւ շատ աշխատելու տեղել չի թողել, որովհետեւ բավական հագեցած են այն իրավական հիմնավորումները, որը ապացուցում է, որ սա ակնհայտ հակասահմանադրական հոդված է եւ ի դեպ հակասահմանադրական ճանաչվելուց հետո ես կարծում եմ պետք է ձեռնամուխ լինել նաեւ այսքան ժամանակ ապօրինի քրեական հետապնդման ենթարկվելու անձնագիր իրենց մոտ պահելու խափամիջոցը այդ ընտրելու անձի ազատ տեղաշարժիում սահմանափակելու համար կարելի է նաեւ արդեն հետո դիմել պետության դեմ համապատասխան հայցով եւ ստանալ փոխհատուցում։ Պարոն Հայրապետյան, օրերս Facebook-յան ձեր էջում գրել էիք, որ ՄԻԵԴ-ը ճանաչել է 2008 թվականի ընտրություններից հետո Փաշինյանի իրավունքների խախտումը եւ որ այդպես է լինում գրեթե բոլոր այն դեպքերում, երբ կառավարությունն առաջարկություններ չի ներկայացնում։ Իսկ ՄԻԵԴ-ը Փաշինյանն ընդդեմ Հայաստանի գործով կառավարությանը հարցադրումներ էր ուղարկել 2019 թվականի փետրվարին։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը մեր հաշվին փոխհատուցելու է ինքն իրեն, ինչպես է սա լինելու։ Նախ ուզում եմ ասել, որ Նիկոլ Փաշինյանը երևի մոռացել է, թե մոռացել է ինչ որ ձև, եթե այս եթերը իրան կհասնի, հուշում եմ, որ իր աննախադեպության եւ 100 փաստերի այդ դիֆերամների մեջ անպայման նշի, որ իրապես աննախադեպ իրողություն է, որ երևի աշխարհում պատմության մեջ Նիկոլ Փաշինյանը միակ վարչապետն է, ով ինքն իր երկրի դեմ ունի հայց եվրոպական դատարանում, սա առաջին։ Երկրորդ շատ բարձր մեխանիզմ է, Եվրոպական դատարանը համապատասխան հարցադրումներ է ուղարկում կառավարությանը ստանալու համար կառավարության դիրքորոշումը այդ կոնկրետ իրավունքների խախտման մասով եւ դիրքորոշումը հաշվի առնում իր որոշումը կայացնելուց։ Բոլոր այն դեպքերում, երբ Նիկոլ Փաշինյան վարչապետը չի առարկում Նիկոլ Փաշինյան падգամավորի գործողությունների դեմ, այլ հակառակը երևի հիմնավորում է, որ Նիկոլ Փաշինյան падգամավորի դեմ այո իրապես է սրանք խախտվել են, Եվրոպական դատարանը բնականաբար ճանաչել է Նիկոլ Փաշինյանի իրավունքների խախտում եւ չգիտեմ, մենք երևի ինչ-որ ուխտագնացության պետք է մեկնենք, փառք տալու համար Աստծուն, այն բանի համար, որ Նիկոլ Փաշինյանը գոնե դրամական բավարարման պահանջից հրաժարվել էր, թե չէ մնում էր մի հատ էլ վարչապետ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հաշվին, ասենք, պայմանական 800.000 կամ 300.000 եվրո փոխհատուցում ստանար Հայաստանի Հանրապետության բյուջեից։ Սա շատ այդ վերնագիրը հենց մամուլում այդ ամբողջ օրվա ընթացքում այդպես պատտվեց, որ Նիկոլ Փաշինյանի իրավունքների խախտումը ճանաչել ՄԻԵԴ-ը, բայց հա շատ բարձր մեխանիզմ է, ՄԻԵԴ-ը ճանաչել է, որովհետև Հայաստանի Հանրապետության կառավարությունը իդեմս Նիկոլ Փաշինյանի չի առարկել, ասեմ ավելին, երևի հիմնավորել է, որ այո, Նիկոլ Փաշինյանի իրավունքները խախտվել են։ Ես իհարկե կուզենայի կոչով նաև դիմել մեր ԶԼՄ գործընկերներին հնարավորության դեպքում համապատասխան հարցումներ ուղարկել գերատեսչություններ ստանալու համար այդ առարկության տեքստը, որը որ ուղարկվել է 2019-ին Փաշինյանն ընդդեմ Հայաստանի գործով եւ ուղղակի կարդալ թե ինչ չափով են փորձել առարկել Նիկոլ Փաշինյանի իրավունքների խախտման մասը։ Ազգային ժողովի այս շաբաթվա քարոզիայի օրակարգի վերջին հարցը Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի ընտրությունն է։ Արման Թաթոյանից հետո Քրիստինե Գրիգորյանին պատկերացնում եք մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնը, որովհետեւ ըստեյության իշխանության տեխնացուն է եւ կընտրվի։ Եթե կարճ պատասխանեմ, չեմ պատկերացնում։ Ինչու՞։ Քրիստինե Գրիգորյանին Արման Թաթոյանից հետո մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնը, որտեղ ցավոք սրտի առիթ եմ ունեցել Քրիստինե Գրիգորյանի հետ ճակերտավոր ասած կուլիսային հանդիպումների ժամանակ լսել նրա դիտարկումները եւ հիմնավորումները այս կամ այն գործողության վերաբերյալ, օրինակ դատարանների մուտքերը շրջափակելու վերաբերյալ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը շատ մեղ նա ուղղակի դիտարկել էր, չեմ կարծում, թե դա ճիշտ որոշում է։ Ես չեմ կարծում, որ իշխանության սրտի մարդու իրավունքների պաշտպանը կարողանա ամբողջությամբ իրացնել պաշտպանի լիազորություններից բխողեն հիմնական պարտականությունը, որն է պետական մարմինների կողմից քաղաքացիների իրավունքների խախտումների արձանագրումը եւ դրանց վերացումը։ Երկրորդ, չեմ կարծում, որ մարդ, ով իր կենսագրական տվյալներում որոշակի մանր ժուլիկություններ է թույլ տվել ցույց տալու համար, որ նա մասնագիտական կոմպետենտություն ունի, կարող է ճիշտ հետևել սահմանադրական նորմերին, օրինակ, կամ չփորձել նաև այդ մանր ժուլիկությունները անել իր գործընթացում, օրինակ, ցանկացած իր կենսագրության մեջ, որ հրապարակված է արտադրության նախարարության պաշտոնական կայքում, ցանկացած պաշտոնի կողքը գիծ իրավաբան։ Ասենք ես չեմ հասկանում, ոնց կարող է արտաքին կապերի վարչությունում ազգային ժողովի արտաքին կապերի վարչությունում լինել թարգմանիչ գիծ իրավաբանի հաստիկ, որը որ զբաղեցրել է Քրիստինե Գրիգորյանը այն դեպքում, երբ նա այդ ժամանակ ունեցել է արևելագետի մասնագիտություն։ Եվ օրինակ ամբյոնից հայտարել, եթե չեմ սխալվում, ամբյոնից չէ, ասուլիսի ժամանակ չէ, գլխադասային հանձնաժողովում, երբ որ ներկայացնում են վերջինս, նա ասաց, որ հիմա լավ չեմ հիշում, որ օրենքի նախագծի մշակմանն է մասնակցել, ու երբ որ արդեն փակ հանդիպման ժամանակ ուղիղ հարց հնչեցվեց Գրիգորյանին, թե ինչու է կայացել նրա մասնակցությունը այդ օրենքի նախագծում, նա ասել է, որ ընդամենը տեքստ էր հավաքում։ Այսինքն մարդ, ով կարող է ամբյոնից հնչեցնել, որ ինքը մասնակցել է օրենքի նախագծի մշակման աշխատանքներին եւ այդ մասնակցությունը կայանա ուղղակի նրանում, երբ իրեն կողքից թելադրեն գրի բարև ձեզ ստորակետ, չեմ կարծում, թե այդ մարդը կարողանա արդյունավետ լեզվական, այսքան ունի լեզվական պոլիգլոտ ասում են։ Պոլիգլոտ եւ դա դիտարկել էին որպես շատ կարեւոր հաղթաթուղթ ՄԻՊ-ի պաշտոնի համար Վլադիմիր Վարդանյանը, եւ ի դեպ ՍԴ-ի մասին խոսեցիք, ես մտահոգություն եմ ուզում հայտնել, գիտենք, որ Արման Թաթարյանը մի շարք իրական խնդրահարույց օրենքների, նախագծերի եւ դույն լրագրողների տեղաշարժի համանախապակման հարցերով դիմել է համանդրական դատարան եւ ցավոք սրտի համանդրական դատարան գրեթե բոլոր գործերով, բոլոր դիմումներով գործերի քննության ժամկետի սկիզբը դրել է ապրիլից հետո, իսկ դա նշանակում է, որ իշխանության սրտի ՄԻՊ-ն է ներկայացնելու արդեն մարդու իրավունքների պաշտպանի դիրքորոշումը համանդրական դատարանում եւ մենք կարող ենք բախվել մի իրավիճակի հետ, ինչպիսին էր Փաշինյանը ընդդեմ Հայաստանի գործով ՄԻԵԴ-ի կողմից Փաշինյանի իրավունքների խախտման փաստը։ Իսկ որևէ իրավական խախտում տեսնում եք Քրիստինե Գրիգորյանին այս ներկայացնելու, ընտրելու գործընթացում։ Գործընթացում զուտ ֆորմալ առումով իրավական խախտում ես չեմ տեսնում, այլ հարց է վերաբերմունք հարցոք անձը համապատասխանում է։ Նու եթե շատ, այսպես ասած, դետալացված գնանք, համանդրության 192-րդ հոդվածը հստակ նշում է, որ մարդու իրավունքների պաշտպանը Պետք է ընտրվի այն անձը, ով հանրության մեջ ունի բարձր հեղինակություն։ Գոնե այդ կոմպոնենտի մասով Քրիստինե Գրիգորյանը համանդրական այդ պահանջին չի համապատասխանում։ Ասել էր, որ ունի հեղինակություն եւ հեղինակությունը կապ չունի հանրաճանաչ լինելու հետ, օրինակ, ինքը այդպես էլ բացատրում։ Լավ, պայմանական եթե ընդունենք, որ մասնագիտական համայնքում ունի հեղինակություն, չեմ կարծում, թե այդ հեղինակությունը որևէ ձև չափելի է, որտեղ եթե օրինակ մասնագիտական համայնքում իդեմս Վլադիմիր Վարդանյանի թող ինձներ են իմ բոլոր գործընկերներն, ովքեր կվիրավորվեն մասնագիտական համայնքի Վլադիմիր Վարդանյանի համեմատությունից, եթե մասնագիտական համայնքի ԿՊԱ-ական ներկայացուցիչ Վլադիմիր Վարդանյանը Քրիստինե Գրիգորյանի ներկայացնե ոչ թե օրինակ մի իրավաբանի, ով Ստամբուլյան եւ Լանզարոտեի կոնվենցիաների ջատագով էր եւ լավ էր գովերքում, այն ներկայացնե որպես պոլիգլոտ, հետևություններ տանենք, թե մասնագիտական համայնքում ինչ բարձր հեղինակություն ունի Քրիստինե Գրիգորյանը։ Շնորհակալ եմ ձեզ համար։ 168 TV-ի եթերում ռևյուներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։